Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում Արարատյան Խոհանոց Սեդրակ Մամուլյան խոհարարական ստուդիայից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել ազգային խոհանոցից կերակրատեսակներ, որը կարծում ենք ձեզ կհետաքրքրի։ Ինձ օգնելու այս ծրագրում հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության անդամ, Սեդրակ Մամուլյան խոհարարական ստուդիայի ավագ վարպետ եւ խոհարարական երկնակամարում ծագող աստղ Աննա Մաթեոսյանը։ Ողջույն Աննա։ Բարև ձեզ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ուրախ եմ, որ չմերժեցիր։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ ուրախ եմ, որ մասնակցել ես այս կերակրատեսակին հատկապես, որովհետև դու գիտես, որ այս կերակրատեսակը խմորից է պատրաստվում, եւ ես խմորի հետ չեմ սիրում աշխատել։ Ցավոք սրտի։ Մեծ սիրով կաշխատեմ ձեզ հետ։ Ինչ ենք նախատեսել այսօրվա համար մեր հեռուստադիտողներին։ Թանապուրի եւս մի տեսակ այսօր կներկայացնենք մեր հեռուստադիտողին, բայց այս անգամ խմորը կպատրաստենք ավելի գեղեցիկ տեսքով, երանգ կտանք կանաչ գույնի, սպանախից կստանանք երանգը, եւ հայտնի թանապուրի բաղադրիչներն են մածունը, ալյուրը, ձուն, ձավարը եւ աղացած միս մանթիների կամ այսպես կոչված հայկական խոհանոցում ավելի ճիշտ անվանում ունեցող դդմաջի մեջ։ Դդմաջ, ականջիկ, այո, ունենք այդպիսի արտահայտություն, խմորից պատրաստվող կիսաֆաբրիկատները կոչվել են նաև դդմաջ, այդ թվում նաև մակարոնեղենը, բայց սա կոնկրետ ականջիկ, այսինքն մանթիատիպ այսպես բաներ։ Բարեկամներ, իսկ մենք միշտ հիշում ենք, որ ամեն ինչ սկսվեց հայկական բարձրավանդակից եւ ցորենից։ Գնացինք։ Առաջի գործողությունը թերևս շոքեխաշենք սպանախը։ Ինձ ինչ ես հանձնարարում, ինչ։ Ձեզ կխնդրեմ պատրաստել թանապուրի հիմքը մածունից, ալյուրից ու ձվից։ Այո։ Իսկ այդ ընթացքում ես մածունի հետ խառնում ենք խաշված ցորենը կամ ծավարը, ծավարը կիսախաշ վիճակում է եւ քիչ է, չէ՞, մի քիչ։ Այո, ծավարը համեմատաբար մի փոքր քիչ ենք ավելացնում, որովհետեւ մենք նաեւ ականջիկներն ենք ավելացնելու, որը եւս պետք է արտահայտիչ լինի ապուրի մեջ երևա։ Աննա, իսկ ձուն ամբողջությամբ թե դեղնուցը։ Ցանկալի է միայն դեղնուցը, բայց կարող ենք ամբողջությամբ ավելացնելու դեպքում պետք է ուղղակի մի քիչ աշխատատարը շատ հարենք։ Ես այստեղ արդեն մինչ ջուրը կերալեցնեմ ալյուրը։ Ես ոնց հասկացա, բավականին երկար ժամանակ պիտի հարեմ, հա։ Չէ, ոչ այնքան երկար։ Դե մինչև եռա։ Ընտրեմ։ Սա էլ վիճակում է ջուրը, արդեն սկսում է եռալ։ Մենք գիտենք, որ իրականում թանապուրը, որ նաև սպաս ենք անվանում, հենց չորաթանից է սկզբից, չէ՞, պատրաստվել։ Այո, հիմքը հենց չորաթանից է։ Մենք պատրաստում ենք չորաթանի հիմքը, թանապուր պատրաստելիս։ Մածունը, ալյուրը եւ ձվի դեղնուցը համարվում են հենց չորաթանի հիմքը։ Այո, իսկական դասական չորաթանը իհարկե կաթը արդեն մածունից կարակ ստանալուց հետո թանն էին քամում, բայց այս տարբերակը նույնպես կա, ձվի Այս տարբերակը նույնպես այո հասնում էին, այո։ Քամած մածունին էին ավելացնում, ոչ սովորական մածունին, որպեսզի ավելի թանձր լիներ։ Մի քիչ ջրիկ պիտի լինի, չէ՞, Աննա ջան։ Թանապուրը այո։ Ի նկատի ունենալով, որ ականջիկները կամ ինչպես դու նշեցիր, դդմաճը նույնպես պիտի տեղ ունենա։ Ես ավելացնեմ ջուրը։ Կանաչին ցանկալի է, որպեսզի ձեռքով անենք, որպեսզի այդ երկաթի կտորը չդիպչի կանաչին եւ չսեվացնի նրա գույնը, դրա համար ես հիմա ձեռքով եմ ընտրում։
2 րոպե կթողնենք, որպեսզի եռա։ Երացող ջրի մեջ, հա, Այո, սպանախը։ եռացող ջրի մեջ անպայման, որպեսզի գույնը պահպանենք, որովհետև մեզ նրա հենց գույնն է հարկավոր, որպեսզի կարողանանք Խմոր խմոր ստանալ, չէ՞ ստանալ հենց կանաչ գույնի։ Այստեղ ավելացնենք ձուն։ Մեր հեռուստադիտողների համար նշենք, որ ձուն նախորոք լվացվել է, Անպայման, չէ՞։ անպայման։ Շատ կարևոր է օգտագործելու հենց պահին լվանալ, ոչ թե օգտագործելուց առաջ սառնարան դնելու ժամանակ, որտեվ ձուն ունի ծակոտիներ, որոնք լվանալու ժամանակ փակվում են, չի շնչում, այսպես ասած։ Դրա համար մենք լվանում ենք ձուն միայն օգտագործելուց առաջ։ Շատ լավ։ Իսկ սպանախը այսքանը բավական էր, Աննա։ Սպանախը բավական է, այո։ Մենք սպանախը պետք է ձեռքի հարիչով ճզմենք, հետո ավելացնենք խմորին։ Մենք արդեն այս ուսումնասիրությունների շրջանում համոզվեցինք, որ թանապուրների տարբեր տարատեսակներ կան։ Այո։ Եվ շատ հետաքրքիր է, որ կարծես թե առանձնանում են ըստ գավառների, ըստ մարզերի, ինչ-որ մի ուղղություն, ինչ-որ մի այլ տարատեսակներ։ Որ տարածաշրջանում, որ մթերքը ավելի հասանելի է եղել, հենց այդ բնորոշ մթերքին համապատասխանել պատրաստվել է թանապուրի տեսակը։ Այդ թվում նաև ուտելի վայրի, ուտելի բույսերից, չէ՞։ Այո, այսքան բավական է։ Ես այստեղ արագացրած չէ եւ ասեմ։ Հա, դուք արդեն կարող եք ուժեղ կրակի վրա դա դնել։ Հիմա այս զանգվածը ավելացնելու ենք մեր ալյուրի մեջ, որպեսզի ստանանք կանաչ երանգ։ Նույն բանը կարող ենք անել ուրիշ գույների հետ, դդումով, գազարով, բազուկով։ Նայած ինչ երանգ ենք ուզում ստանանք, կախված դրանից մենք ընտրում ենք բանջարեղենը։ Կապույտ չունենք, չէ՞, մենք որևէ մթերք։ Ցավոք սրտի ոչ։ Կարմիր կապույտ ու նարնջագույն եւ կլիներ մեր սրբազան դրոշի երանգները, չէ՞։ Միայն շատ գեղեցիկ հետաքրքիր կստացվեր, եթե գույները իհարկե բնականից կարողանայինք ընտրել։ Բայց մեզ հասանելի են այս գույները եւ մենք աշխատենք նրանցով։ Միսը մենք միայն աղացել ենք, միսը, չէ՞։ Այո, այդտեղ գառան եւ խոզի միս է աղացված։ Եվ նշենք, որ աղացված է հենց նոր, որովհետեւ աղացած միսը երկար պահել չի կարելի։ Ամենաշատը 2 ժամ։ 2 ժամ։ Ամենաշատը 2 ժամ, որովհետև ինչպես գիտենք, միսը կազմված է մկանային հյուսվածքներից, որտեղ էլ հենց գտնվում է սննդային արժեքը։ Աղալու ժամանակ մենք քայքայում ենք, ջախջախում ենք այդ մկանային հյուսվածքի ստրուկտուրան։ Եվ հենց այդ պատճառով էլ այդ վիճակում երկար պահել չի կարելի։ Չի կարելի։ Այ հիմա ես այս պահին ուզում եմ քեզ հարցնել մանթիների մասին։ Այ մենք ասում ենք կոնկրետ արևմտահայոց մեր խոհանոցը, մեր հայրենակիցները պատրաստում են միշտ մանթի, բայց համարվում է, որ այդ կերակրատեսակը շատ ավելի Չինաստանի հյուսիս, այնտեղ Միջին Ասիա, այդտեղ բնորոշ է դրանց։ Հա, հենց չինական խոհանոցում մանթու կերակրատեսակ կա։ Չինական խոհանոցում, որտեղից էլ հենց որ բառը առաջացել է, նրանք պատրաստում են հենց մանթեվարկաների մեջ, բայց շոքեխաշման մի տեսակ է, այո, որտեղ ջուրը դնում էին տակը, շարում էին ծակերով ինչ-որ ամանի վրա եւ իջեցնում էին կաթսայի մեջ, այդպիսի կաթսան կառուցվածք ուներ։ Մանթեվարկաներ են կոչվում եւ չինական հայտնի կերակուրներից մեկն է։ Պատրաստվում էին թույլ ծեծած մսից եւ խմորից։ Իսկ հայկական խոհանոցում նմանատիպ կերակրատեսակները անվանվել է դդմաչ, մանթի, ներողություն, ականջիկներ
Իսկ այդ մանթի բառը, դե քանի որ մենք գտնվել ենք օտարների լծի տակ, դա բոլորը շատ լավ գիտեն, պատերազմներ են եղել եւ ստիպողաբար որոշ մեր բառապաշարը փոփոխությունների է ենթարկվել։ Եվ հենց այդտեղից էլ մանթի բառն է առաջացել։ Բայց մենք կարող ենք, չէ՞։ Իհարկե կարող ենք։ Այն դարերում շփվել նաև Չինաստանի հետ, ոչ թե կարող ենք, այլ նաև շփվել ենք եւ հենց այդտեղից էլ այդ բառը հենց մտել է մեր բառապաշարի մեջ։ Հատկապես մետաքսի ճանապարհի հետ կապված, չէ՞։ Հենց այդ ժամանակաշրջանում է, որ խոհանոցը մեծ զարգացում ունեցավ։ Եվ եկեք չմոռանանք նաև այն փաստի մասին, որ մեր խոհանոցը հնագույն խոհանոցներից մեկն է համարվում եւ ինչու՞ չէ նաև դոնոր խոհանոցը աշխարհում եւ ամենահնագույնը տարածաշրջանում, այդպես է նյութը, բայց ես կարծում եմ, որ ամեն ինչ սկսվեց հայկական բարձրավանդակից եւ ցորենից։ Հենց դա եմ ասում, որովհետեւ մենք դոնոր խոհանոց ենք հանդիսանում եւ դա շատ նորմալ է, որ մեզանից վերցրել են, վերամշակել են, որոշ փոփոխությունների են ենթարկել եւ սարքել իրենց ազգայինը։ Որ հիշեցնենք նորից, մենք ունեցանք ջուր, գոլ ջուր, ձվի դեղնուց, թե ձուն ամբողջական արեցի, աղ, չէ՞։ Աղ, ձու, եւ արդեն սպանախ, գույնը արդեն ինչ գույն կուզենք այդ բանջարեղենը կարող ենք դնել։ Այո, բազուկով կարմիր, ասենք, բազուկով կարմիր, գազերով գազարագույն դեղին, դդումով կարող ենք դեղին երանգ ստանալ։ Թողնենք մի 10-15 րոպե խմորը հանգստանա եւ շարունակենք։ Բարեկամներ արդեն եռած մեր թանապուրը, ու սպաս ասենք մեզ մոտ արդեն պատրաստ է խմորը։ Խմորը պատրաստ է։ Այո, հանգստացավ 15 րոպե։ Այո։ Հիմա շնորհակալ, որ հանգստացրի։ Ինքը իր տեսքով արդեն իր փափկությամբ արդեն մեզ հուշում է, որ կարող ենք օգտագործել։ Այո։ Խմորը գրտնակում ենք 2-ից 3 մմ բարակության։ Պատրաստ է արդեն խմորը, այս բարակությունը արդեն նորմալ է։ Հիմա հավասարացնենք կողմերից։ Միանգամից այսպեսի փոքր քառակուսի դեպի։ Շարելու ինչ ենք անելու հետո, բովելու ենք անպայման, որպեսզի ինքը չլոճվի ապուրի մեջ։ Ջեռոցի տապակի վրա կդնենք եւ կտեղափոխենք ջեռոց։ Հիմա ես ցույց տամ, թե ինչպես ենք պատրաստում այդ ականջիկները։ Դուք մատերով ցույց ես տալու, ես իմ մատերով փորձելու եմ եւ դառնալու եմ։ Համոզված եմ, որ ձեզ մոտ ավելի լավ կստացվի։ Միացնում ենք եռանկյունի ենք պատրաստում եւ երկու ծայրերից այսպես Այս էլ մեր ականջիկները։ Փորձեմ։ Այո։ Ես այդ ընթացքում միացնեմ ջեռոցը, որպեսզի տաքանա։ Շատ բարձր ջերմաստիճանով կդնենք, որպեսզի կեղևապատվի միանգամից։ Եվ հետո թանապուրի պատրաստ լինելուց 5 րոպե առաջ, շատ երկար չենք թողնելու թանապուրի մեջ խմորը։ 5 րոպե առաջ կտեղափոխենք թանապուրի մեջ։ Աշխատանքները ինձ վստահելի է արդյոք։ Ես հիմա կկտրեմ եւ կմիանամ ձեզ, կամ եթե կուզեք կարող ենք տեղերով փոխվել, ես կարող եմ պատրաստել ականջիկները, իսկ դուք կտրատեք խմորը։ Աննաստացվեց։ Համարյա թե արդեն վերջացնում ենք։ Համարյա վերջացնում ենք եւ վերջում կառաջարկեմ մի մսից գնդիկ դնենք։ Տրանսիլվանիայի ավանդույթն է, այո, մսից գնդիկ էին պատրաստում նմանատիպ կերակրատեսակների ժամանակ, ավելի կոնկրետ ականջապուրի ժամանակ։ Մի մեծ կաթսայով լի ապուրի մեջ տեղադրում էին արգանակը, ականջիկները, համեմունքը, հատուկ համեմունքը, որը նրանք էին պատրաստում, եւ այդ ամբողջի մեջ մի գնդիկ էին դնում եւ ապուրը բաժանելիս առանց խմորի։ Եվ ապուրը բաժանելիս այդ գնդիկը ում ընկավ, իրեն այդ տարի հաջողություն էր սպասվում։ Այո։ Հիմա նույն բանն էլ մենք կանենք, մի քիչ փոքր ավելի ընտրենք։ Նույն բանն էլ մենք կանենք, մսից մի գնդիկ կսարքենք եւ Այո, եւ բաժանելիս կտեսնենք թե ում ընկավ։ Բաժանելիս տեսնենք թե նկարանող խմբից ում հաջողություն կբերի։
Սա դնենք ջեռոց, ջեռոցը հարկավոր է բարձր ջերմաստիճանով դնել։ Ականջիկները մի քիչ կեղևապատում ենք, որ ինչպես դու նշեցիր, շատ չմեծանա, չէ՞։ Բովի, հա, որպեսզի ապուրի մեջ ինքը չտարածվի, չլայնանա։ Կարծում եմ բավարար է։ Մնացածն էլ բարակ ծողիկներ կկտրատենք եւ կտապակենք։ Ջեռոցը ասեմ, որ միացրել ենք 215 աստիճան եւ կոնկրետ ժամանակ չկա այն նշելու, որովհետեւ պետք է կեղևապատվեն խմորները եւ հենց կեղևապատելուց հետո միայն կօգտագործենք, բայց մոտավորապես մի 3-4 րոպե անհրաժեշտ կլինի։ Քանի որ ջերմաստիճանը շատ բարձր է, չենք սևացնում, ուղղակի կեղևապատում ենք։ Այո։ Դա էլ տապակենք։ Սա էլ տապակենք, տեսնենք ինչ կստացվի։ Խմորը արդեն պատրաստ է, կտրատված է։ Տես ժամանակը չէ արդյոք։ Այո, ժամանակն է, արդեն կեղև ունենք գեղեցիկ։ Ինչպես նաև մեր խմորն էլ պատրաստ։ Մի քիչ։ Շատ լավ է։ Չէ՞։ Եթե յուղը դաղվել է, արդեն խմորը ավելացնենք։ Նորից երման աստիճանի բերենք, չէ՞։ Թանապուրը հա պետք է երման աստիճանի լինի, նոր տեղադրենք խմորները։ Իսկ ինչով ենք մատուցելու, դու արդեն կարող ես պատրաստել։ Այո։ Ես արդեն ընտրել եմ մատուցման օպշեն։ Եվ կցանկանայի նաև համեմ կտրատած տեղադրել։ Ունենաց դու համեմ։ Շատ նրբահամ կանաչի հիմնականում, որպեսզի էլ ավելի ընդգծի նրա համահոտային եւ շատ կարեւոր է, որ հենց վերջի վայրկյանին համեմը դնենք, որ եւ կանաչին իր կանաչ գույնը պահի եւ եթե վերջում է ունենա։ Եռում է նաեւ թանապուրը։ Կարող ենք արդեն խմորը մեջը տեղադրել։ Ոնց որ թե գույնը Պահպանվում է, այո։ Սա նաև շոգեխաշման արդյունքն է, կարծում եմ։ Որ կանաչի գույնը այսպես պահեց։ Եվ մեզ մոտ արդեն այս խմորն էլ է պատրաստ։ Այո։ Այսպես, սա արդեն վերցնենք։ Սա արդեն պատրաստ է։ Այստեղ մի հատ եռ կտանք, որպեսզի վստահ լինենք, որ պատրաստ է։ Քամենք։ Քամենք։ Քանի որ դեռ տապակը տաք է եւ ջերմային մշակման process-ը շարունակվում է։ Եթե դեմ չես վերջում համեմ ենք աղով։ Հա, վերջնական համը տեսնենք, համը տեղը բերենք։ Խմորները մեր պատրաստ են։ Մատուցվող ափսեն նույնպես։ Աննա դու հենց այսպես էի պատկերացնում։ Այո։ Ավելի ճիշտ էր, որ մենք բովեցինք, չէ՞։ Այո։ Ավելի գեղեցիկ կլիներ, եթե մի քանի երանգ ունենայինք։ Հիանալի կլիներ, մի քանի երանգ եթե, այո։ Այո։ Հիմա առաջարկում եմ կանաչին դնենք։ Կենտրոնում։
Եվ սա որպես դեկոր Իսկ յուղ չդնենք մի քիչ։ Յուղն արդեն սիրողական է, կարող ենք ավելացնել, կարող ենք ոչ։ Դնենք էլի։ Մեր Շիրակի հայրենակիցները կասեն, մենք այդպես չենք ուտում եւ միշտ յուղը առատ է եղել։ Ահա։ Այն ինչ նախատեսել էինք, բարեկամներ, իսկ այստեղ դեռ մենք ունենք ապուրը եւ դեռ բաժանելու ենք մեր նկարանող խմբի հետ։ Եվ տեսնենք, թե ում է հաջողությունը ժպտալու։ Հիանալի։ Աննա ջան, դու ինչ կցանկանաս մեր հեռուստադիտողներին։ Մեր հեռուստադիտողներին կցանկանամ փորձեն, ստեղծագործեն, տանը անգամ խմորից տարբեր տեսակի մենք շատ բազմապիսի տեսակի կերակուրներ ունենք, թող փորձեն, պահպանեն մեր Չզլանան, այո, չավարեն։ մեր հայկական խոհանոցի գոհարներից մեկն է, այսպես ասած, որը ուշադրություն է սիրում հենց մեր հեռուստադիտողների կողմից։ Բարեկամներ, այն ամենը, ինչ ուշադրություն է պահանջում, չզլանանք, վերաբերմունք ցուցաբերենք եւ ուշադիր լինենք։ Ձեր անունից ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Աննային եւ ցանկանանք, որ նա շարունակի իր մտահղացումները, շարունակի իր արարումը Վասան խոհանոցի հայոց։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Աննա ջան։ Թանապուր Մածուն 500 գրամ, ալյուր 100 գրամ, ձու 3 հատ, ձավար 100 գրամ, միս 100 գրամ, սպանախ 200 գրամ, յուղ 30 գրամ։ Բարի ախորժակ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, միշտ եղեք մեզ հետ, մենք դեռ շատ թեմաներ ունենք, այնպես որ նորություններ են լինելու, հին կերակրատեսակներ են լինելու, իսկ ընդհանրապես մենք պիտի բոլորս հասկանանք, որ ազգային արժեքների պահպանման համար մենք ենք միայն պարտավոր անել մեր գործողությունները եւ պահպանել եւ փոխանցել մեր սերնդներին։ Ուզում եմ, որ լինեք առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Ցտեսություն բարեկամներ։